Այսօրվա վիդեոյին մենք գտնելու ենք չիպսան հողի տակից։ Դե ինչ, մենք շարժվում ենք, դե հիշեք, որ առաջադրանքներ են լինելու։ Դե ինչ, մենք շարժվում ենք։ Ես հիմա իմ զանգում եմ իմ ընկերոջը եւ հարցնեմ, թե ինչ առաջադրանք ենք անելու։ Նա մեզ տվել է 3 առաջադրանք, որ ամեն մի առաջադրանքից մեզ տրվելու են հուշումներ։ Եթե մեզ կպնում է ճոճորաններից ինչ-որ մեկը, ուրեմն մենք էլ ընդհանրապես չենք կարա չիպսոնը ուտենք կամ գցնենք։ Գնացինք։ Արտուրը գնաց։ 3։ Вообще չկպավ։ Հիմա ես զանգում եմ ընկերոջը եւ հարցնեմ, թե ինչ է լինելու հուշում։ Իմ ընկերը ասեց, որ դա գտնվում է մի հսկայական ծառի կողքը։ Երկրորդ առաջադրանքն է 25 անգամ ասել հայտնի 6 7 թրենդը։ 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7։ Ինք հիմա Արտուրի հետ։ 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7 6 7։ Ես հիմա զանգում եմ ընկերոջը, հարցնեմ, թե որն է հուշումը։ Իմ ընկերը ասաց, որ հուշումը գտնվում է պուլպուլակից մի քիչ այն կողմ։ Մենք հիմա ման ենք գալի չիպսոնը։ Այո, հիմա ոնց որ ինքն էր հուշումներ տվել, մեծ ծառի կողքն էր այդ չիպսոնը։ Տեղին բանը։ Արա, չիպսոնը։ Չիպսոն։ Այո, մենք գտանք չիպսոնը եւ մեր առաջադրանքը կատար։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Հա, ու ես մոռացա ասեմ, որ ես հաջորդ վիդեոյին գնալու եմ լքված հիվանդանոցը։ Դե ինչ, դուք պետք է բաժանորդագրվեք։